Բարև ձեզ։ Ուրեմն թերթում եմ, ասում են, տեղեկացնում են Հայաստանի ներքաղաքական իրավիճակը, նորությունները, եռուզեռը, ինչ է կատարվում եւ այլն, եւ որ ասում եմ, այն հայտնի ֆիլմ կա Պեպո, այն Պեպոյի մեջ որ Պեպոն բարացը հալım կողմա զիմզիմովի լուսը, ասում է՝ «Իսիչի քո տված բարացը»։ Ու Զիմզիմովը որ էշը նման մի հատ սեղանի շուրջ պկնիկ է նստած, որ Պեպոն ասում է՝ «Վաղը պիտի աշխարհն իմանա, թե դու ով ես» եւ այլն, եւ այլն, այն մի հատ կնիկ որ սենց ձեռը դնում է դոշին, ասում է՝ «Ուխոշ», այն որ վաղը պիտի Զիմզիմովին ծծցնեն։ Այդ ուխոշ տեսարանը եկավ աչքիս առաջը, այ հիմա այդ ուխայը վեր եմ ապրում ես։ Այն որ նայում եմ այդ լուրերը, ինչ է կատարվում այդ երկրում, ոնց է այսպես կոչված իշխանությունը ծծցնում աջ ու ձախ ժողովրդին, ուզում եմ ասեմ, ուխոյ, իսիկ դուք ու ձեր ընտրած իշխանությունը։ Ելել են մի վաղ ժողովուրդ, էլ եկել են ասում են, բանը հարկադիրը մեր ձեռից խլում ա տները։ Միտինգ են անում, բողոքի ակցիա են անում, որ հարկադիրը տները ձեռներից խլում ա, 1 միլիոնի համար, 2 միլիոնի համար, ճիշտ է անում։ Ձեզի պիտի հարկադիրը թողա անօթևան։ Դուք պիտի փողոցները, պատերի տակ ապրեք, վրանների մեջ, վրանի փողը չպիտի ունենաք։ Բա ես ձեզ ներկայացրեցի դո կուսակցության նախընտրական ծրագիրը։ Բառացիորեն մինչև էդ երևի մի 4-5 տարի է էշի նման զռում էի ձեր նմանների համար, վարկերի տակ ճռացողներ, որ դո կուսակցության իշխանության գալու դեպքում մոռացեք, որ պիտի հարկադիրը գա, ձեր ձեռից տուն խլի, ձեր վերջին տունը, ձեր վերջին հողը ձեր ձեռից խլի, ասել եմ, ասել եմ։ Ասել եմ, որ մասնավոր բանկի փողի պատճառով այսօր Հայաստանի սաղ բանկերը այս կամ այն բիզնեսմենին են պատկանում, այս կամ այն բոզի տղա օլիգարխին են պատկանում։ Մի միլիոն անգամ իմ ելույթների ժամանակ ասել եմ, քֆուր եմ դաժե կերել, որ իշխանությունը չպիտի իա քաղաքացու ձեռից տունը խլի հանիքցի դուրս, ինչա պիտի օլիգարխի բանկի փողը տվցվի, օլիգարխին էլ ծծցնեմ, բանկին էլ ծծցնեմ, բանկը թո ճիշտ գնահատեր իա ռիսկերը, փողը չտար։ Տվել ես բանկ, գնա խեռսկեր, ոնց ուզում ես, տվածդ փողը հետ ստացի։ Հարկադիր կատարողը չի գնալու, վերջի ձավարը, տելևիզորը, երեխու խաղալիքը ձեռից առնի, ինչա քո փողը տա։ Մոռացեք։ Հիմնվելու է պետական բանկ, այդ պետական բանկին պարտավոր եք վճարելու։ Բայց էլի վերջին տունը, վերջին հողը ես մարդու ձեռից չեմ խլելու, դա պիտի ամրագրվեր օրենքով ու չպծվեր, դաժե պիտի մտցվեր սահմանադրության մեջ, որ վաղը միսօր ես սատկեմ, եթե մի հատ բոզի տղա գա, չաս այդ օրենքը չեղարկում են, օլիգարխների շահերը սահմանադրությամբ ամրագրվեր, բայց դուք չհասկացաք, դուք ասեցիք այնա պուռնիկի վաստակ Դոդի Գագոն 100 000 դրամ փող ա տալեմ, այդ 100 000-ը վեկոլ եմ, գնամ Դոդի Գագո ընտրեմ, Տաշիր ընտրեմ, չգիտեմ, Քոչո ընտրեմ եւ այլն, այսօր էլ են Նիկոլ ընտրեմ, Նիկոլ բոզի տղեն ասում ա, հարց ա տալեմ, լրագրողն ասում ա, տնտեսության մաման ծծցրել ես։ Ինչ ալնելու կոլապսի այդ, ասում ա, կոլապսի կեթա եռագլուխ վիշապը։ Ու լրագրողը չի ասում, եռագլուխ սլիկը ստացես։ Տաշիրի ինչը կոլապսի պիտի, թե Տաշիրն ա սովից մեռնելու, Ռոբիկը թե Դոդը։ Նրանք այնքան փող ունեն, որ ինչ էլ ուզում ես, նրանք ապրելու են։ Ես քեզ հարց եմ տալի, տնտեսությունն ա կոլապսի, դու ասում ես եռագլուխ հրեշը, եռագլուխը եռագլուխ անգամ նαφարի ծծնի։ Ինչ ես խոսում, այ բոզի տղա։ Կամ ասում ա, վեդրոներով ծիրան չենք տանելու Եվրոպա։ Խի Ռուսաստան վեդրոներով էիր տանը։ Դու ոչ վեդրոներով ես կանալու տանել, ոչ գեղեցիկ ուպակովկով։ Մոռացեք, ընկեր գյուղացիներ, մոռացեք, որ ձեր բերքը գնալու է Եվրոպա։ Այդ ֆոն դեր Լայ, Մոն դեր Լայ, ֆոն դեր Լայի ծլիկը կծծեք, ավելի հավանական է, որ հատ-հատ կարա գնաք ծլոյ, գլը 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 անեք, բայց որ դուք Եվրոպա արտահանեք բերք ու բարիք, խնձոր, մնձոր, տանձ, մանդալին, արդեն գիտեք, սենց նոր տարին դա բացառվում է, մոռացեք։ Մտիկ մեկ, այդ որ հիմա հելել են փողոցները միտինգ կենեն, կսեն օրա մեր տունը մեր ձեռից առնում են, դուք պիտի փողոցները քնեք, դուք չհասկացաք, այն որ ձեզ ասում էին, որ ունեցեք քաղաքացիական պատասխանատվություն, ենթագիտակցություն, որ պետք է փող չվեկալել, օլիգարխին ձեն չտալ, փողով կամ ահոսարսափով կամ հանուն հավաքարարի աշխատանքը չկորցնելու իշխանությանը ձեն չտալ, սրա համար երբեք տեսի օլիգարխը մտածի հասարակ ժողովրդի մասին։ Ընտրությունից ընտրություն վերջացավ։ Ընտրությունը պրծնում է, օլիգարխը կոխած ունի ձեզ էլ, ձեր դարդ ու ցաւ էլ, ձեր հոգսերն էլ։ Դոդի Գագոյի, Բոզի տղեն, ես դրա նαφարին ծծցնեմ, կամ մյուսին, նαφարին տղեկին նկատի ունեմ։ Քեռին պետք եք դուք, դե գնացեք հայտնվեք ման փողոցները։ Ահա, մյուսը, Վիոլա ջուր, ես քո ցավը տանեմ։ Այն որ Վիոլա ջուրը սելավ հայտարարեց, մասը զգուշացրեց, ասեց որ ընկերներ ջան, երեկոները ջուր չի լինելու։ Կարճ, քրտնած գալու եք, այտենց էլ քրտնած ձեր նավարի հետ կնելու եք։ Հելա ոռնել ճղին, այ մտիկ սուտ է։ Ընտրությունները Վիոլա ջուրին հանի սուտ, այսօր նորից խտրեմ, պրծավ, այլևս ջուր չեք ունենա։ Իսկ ինչի ջուր չեք ունենա։ Բացատրել եմ, մի միլիոն անգամ ասել եմ, Երևան քաղաքը նախատեսված չէ երկնաքերերի համար։ Ասել եմ, ասել եմ։ Աջ ու ձախ շենքեր էին գցում, Վիսոտկի իր հետևից։ Կմկպալ են գնում մտե տները եք առնում, ասում է մի առեք եւ այլն։ Հա, քաղաքապետին Սիսինա մաման ծծծրած իր սախ սասնավով, այդ քաղաքապետարան նստածներով եւ այլն։ Բայց չի կարելի Երևանում այսքան Վիսոտկա շինել։ Երևանը նախատեսված չէ դրա համար, մենք այդքան ջրային ռեսուրս չունենք, այդ տրուբեկը սովետի սարքած, որ սովետը ծծցնի ձեզ, խո նախատեսված չէ այդքան Վիսոտկի համար, չլսան։ Այսօր Վիոլա ջուր, ով որ քեզ իմ հոբարեն բան ասի, երբ որ ժամանակը գա, հələ ես քեզ բան չեմ ասում, արխային ծծցրա Վիոլա ջուր ջան, այնց արա, որ սաղ վեդրոներով, ոնց որ 90-ական թվականներին իջնում էինք, շենքի հայացը մի հատ բան կար, գրանտ կար։ Գրանտի դեմը սենց վեդրոները շարում էին, հոկտեմբերյան, Երևանյան 20 շենք, էլի։ Վեդրոները շարում էին, ջուրը լցում էին, բարձրացնում էին ժողովուրդը վերև, կիպիցելնիկը գցում էին մեջը, տաքացնում էին, կռուշկով լողնում էին։ Դուք պիտի այդ հետ գնաք դրան, հետ գնաք դրան, որ հասկանաք ինչ է նշանակում Նիկոլին ձեն տալ։ Այդ էլ պիտի քրտնած, այտենց գունը, այս սրանց նման, ստեղի էս ամենաքաղաքացիներ են կոչվում։ Այս բոմժերը, որ ջուրը դեմն է դրած, սկի չեն մտնում լողնան, որ թևատակը բարձրացնում է, հոտից մեռնում են, ընկնում են գետին, ոնց որ ես չգիտեմ ինչ է, ինչ հոտի հետ, այտենց գարշահոտ ես իմ կյանքի մեջ չեմ շնչում, եմ, ստից давай, սիկտիր, go, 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 այդպես պիտի այդ հոտը ձեր վրից գա, ձեր կնանիքի վրից, ձեր վրից, այդ փաչեքի արանք, այս ամառվա շոգ, այդպես պտղով, քրտնքի հոտ, այդպես որովհետև դուք մարդ չեք, դուք տեսա չհասկացաք, որ ախր սրանք երկիր կառավարող չեն, դուք սա տեսաք, սա տեսաք, հասկանում եք, էլի հարց են տալում Սերժից, բա Սերժին ստի չես կպնում, նրանց չես կպնում, ասում է, все сядут, 10 տարի է նավարի ծծցնեն, все сядут, այդպես էլ ոչ մեկ չնստավ։ Ընկերներ, դու ախր ձեզ պետք չի ասել ոչ տիկնայք, ոչ պարոնայք։ Ես էլ հասկացա, որ դուք չհասկացաք, դուք պարզ ախր ուրիշ բան է, երբ որ չես տենում, հա, մաշկից վրա չես զգացել, ու ինչ որ մեկը ասի, ասա, դե գցես դե խափում է, էլի խախտեն, հավայի հաչում է։ Բայց երբ որ դուք ձեր մաշկի վրա այդ ամենը այդտեղ ապրելով տեսնում եք, զգում եք, ու այդքանից հետո հելա գնացիք, Նիկոլ, Տաշին ասում է, Տաշին ասում է, պարլամենտը մենք մեր պայքարը կտանենք, ծծցնեմ քեզ, ինչեր են ազգային ժողովեն լոլոզեն, արենին հանիսի տիրարին, մի կողմ են Ռուբենը, Ռուբինյանը, ինչ խերս գլուխը, այդ թրկահպատակ բոզից տղեն, Տաշիս, էդի իա երկար խեռը հանելու է, ցուցապայտիկով, տպ, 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 այնքան տպցնի քոնոնց պրոշներին, իա խեռով, որ քոնոնց պրոշները կոպտեն, նմանվեն սեռական շրթերին, տնլուի։ Չի դուք կարաք դրանց դեմ խոսաք պարլամենտը, հա, ասում եմ, մենք պարլամենտը մեր պայքարը կտանենք, կամ հենց ռոբիկականները 5 տարի պայքար էին տանում, տարան, այն Սենան Մուշեղիչին բռնած ծծրից, ընկեր Ալեն, նվաստացրին, տաքսին, շշով, բութուլքով, տոարմատուրով, մայկատրոսիկով, ինչով ասես, ռոբիկականներին ծծրին, կսին Նիկոլ, այդ քոնոց вообще ծծցնելու են, էլակ չէ սիֆիլիսիկին, որ քիթը փդել ա, է խոզը, ահա, Դուք ով եք, որ դուք կանաք պարլամենտում քպը ծծցնեք, քպն այնքան ձեզ կծծցնի, էլ այրան փոխարեն այրան շրջանառություն կա, տաշիր, օրգանիզմի մեջ կա այրան շրջանառություն։ Յուրաքանչյուր մարդու մեջ կա 5 լիտր արյուն։ Այդ 5 լիտր արյունը վերափոխվելու է 5 լիտր սպերմի։ Այնքան են ձեզ ծծցնելու։ Դուք ծծցնելու ընդունակություն չունեք, հասկանում ես։ Պրոստը փողերը բաժանիր, մայկա լիչիկ տրուսի գնաց ինի ատարա, եկան քո նման գանդոնին ու քո նման սասավին։ Ադրի գիտեն թե հայելի, այսօր լափ ենք, վաղը լավ ալներ։ Խերս կերավ։ Խերս կերավ քեզ ընտրողը։ Քեզ, քոչոյին, էն այն մուսկուլնին։ Դուք այնքան դաժ է, այնքան դաժ է, գանդոն եք։ Էն բևեռին բան չեմ ասում, էն Սասնա ծռերին։ Գոնե արձագանքեցի։ Երբ իրա հելիլա ցեղասպանությունը անցնել։ Ձեզ իսկ մեկը չէ լավ ասի, լավա, վատա, էդի լավա որ դեսպան եղել ա, թե չէ, շնորհակալություն, չէ շնորհակալություն, ձեզ էդի չի տարկրն, ձեզ են մյուսներին է, ձեզ պրոստը ձեր աթոռն էր բերել, որ ձեր բիզնեսը պահեք։ Էդի քիչ է մի հատ էլ են Կարեն Կարապետյան նայեք են ժիլետը։ Ոչ, եկել ա որ ինչ անի։ Էս ժողովրդին էս էլ ա քիչ, էս էլ ա քիչ։ Դուք հələ ավելի եք թքելու ասոյի փայտիկին։ Դուք ասելու եք դուք ականջդ կանչի, ուր ես, այտա, մեհել, մետերեղի։ Դուք որ հələ ամառա չեք ջուկը, հələ քրտնում եք։ Այ հեսա որ աշունքը եկավ ու էլ չեմ ասում ձմեռը, այն ժամանակ եք հասկանալու ինչ ա նշանակում ծծել, ծծել, անդադար ծծել։ Այդի էլ լավ կհասկանաք, որ դուք ձեր գազի փողը չկարանաք տաք։ Էն հիմա էլ ասում ա թող բանը մարտի ստորագությամբ վարկը արգելի, հələ ստե նայեք։ Հələ ուզեց ինչ ասա։ Բանկ ես, դու տենում ես, այս մարդը չի կարող փողը վճարի, չէ՞։ Սև ցուցակի մեջ ա կամ դու չես փող տալու, ինքը փողատանը որ էլ ավելի ծծնի ձեզ։ Էն են վերջի են կոպեկն էլ ձեր երեխու սոսոն էլ գա ձեր բենից հանի տանի, ասի տանում եմ, եթե տան էլի գնա փողոց ապրի։ Այսքան բանկ, ինչ որ Հայաստանում կա, դաժե էս երկրում չկա, որ այսքան փող ա Չկա։ Բայց եթե չէ, եթե ձեզ ծծցնում են, տարբեր տեղերից են ծծցնում, գազով, լուսով, ջրով, տնտեսությամբ, տեղերի մասին вообще չեմ խոսում, սաղ տեղերը կեղծ ա ու սաղ տեղերը եռապատիկ, քառապատիկ, հնգապատիկ ավելի թանկ ա, քան թե հարևան երկիր Վրաստանում, չես հասկանում խի, որովհետև կա լֆիկ, լֆիկ, կեղծարարության արքա, կեղծ խմիչք, կեղծ դեղորայք, կեղծ սնունդ, կեղծ եսիմի, բայց այդքան այդ մարդը Սիսին ա փող տալը, նրան ա փող տալը, նրան ա փող տալը, ումից պիտի քերի տանի, ձեզանից, մի տեղը, դեղերը նայում եմ, դեղերի գները նայում եմ, գնավոր, ասեմ, за что։ Նույն քիմիոթերապիայի դեղ ընդունում ես Հայաստանը, ռակով հիվանդը ընդունելուց մի ամիս հետո լավագույն դեպքում հարյա է թեմ քիմիոթերապիայից, քան թե ռակից։ Այդ նույն դեղորայքը ուրիշ երկրում առնում ես, ընդունում ես, մարդու մոտ ոչ մի կողմնակի երևույթ չի առաջանում։ Հարց առաջանում, խի ա տենց ալնում, որովհետև կեղծ ա։ Իսկ Վարդան Ղուկասյանը ինչ էր ասում, ասում էր, դեղորայքը կեղծելը ցմա է թմես։ Դեղորայք, կեղծ դեղորայք բերի ծախի ժողովրդի վրա, ցմա է, հələ էս կողմ եմ գնդակը You have 1 minute left. Էդ էլ չհասկացաք, ասեք, չէ, մեզ էս ա պետք։ Մեզ մենք Դոդ ենք ուզում, մենք Տաշիր ենք ուզում, մենք Ռոբիկ ենք ուզում հանուն փողի, մենք էլ ուզում ենք Նիկոլ Փաշինյան։ Դե վայելեք, վայելեք էլ տնա մինչև երբ եք վայելելու։ Ամենայն հարգանքով և սիրով, ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։